Ձեզ միացել արդեն ՎՈՄԱ կազմակերպության հիմնադիր ղեկավար ՎՈՎԱ Վարդանովը, ՎՈՄԱ ողջ մնալու արվեստ կազմակերպությունն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ուզում եմ հարցնել պատերազմը Գազայում ինչ ռիսկեր է ծնում մեր տարածաշրջանի համար։ Դե իրանք ուղղակի կապված երևույթներ են, ոչ թե անուղղակի, այլ ուղղակի կապված են։ Հիշենք, ասենք, ով էր բենեֆիցիարը, չէ՞, ասենք, Արցախի ինքնավար Հայաստանի անբաժան մաս այդ հատվածը, ոնց որ ասած, մեզանից խլելու։ Ահա։ Թուրքերն էին։ Իսկ ովքեր էին այնտեղ մշտապես ներկա, արդեն մի 15 տարի ամենաքիչը, հրեաները։ Ովքեր հարցակվեցին հրեաների վրա։ Խամասը, ովքեր են Խամասը, եղբայր մուսուլմաններ։ Ո՞վ է Խամասը ուշ տվել ու Միսուարուն տվել հրեաները, որպեսզի Յասեր Արաֆատի ֆաթխը թուլացնի։ Հետո մյուս հարցն է առաջանում։ Այդ ո՞նց եղավ, որ մի քանի տեղ խախտվեց պատը։ Զորքերը հարավից տեղը փոխվել էին այն դեպքում, որ միակ ռեալ վտանգը Եգիպտոսի կողմից է։ Եվ օդը։ Օդն է։ Բայց միակ ռեալ վտանգը Հորդանանը չի, Հորդանանի թագավորությունը հազիվ, ասենք, իր վրայից քրդինքը սրբում Դայիշի հետ կապված պրոբլեմներից պրծնի, մնում է Եգիպտոսը։ Եգիպտոսի սահմանի վրա զորքեր չկար։ Դա նոնսենս է։ Սարքավորումները բոլոր անջատված էին, դա նոնսենս է։ Ամրոցը մեխանիզացված եւ ռոբոտացված, չգիտես ինչ աշխատեց։ Ես համոզված եմ, որ դա հատուկ օպերացիա էր, Արցախի սցենարով անցկացված։ Դա շատ նմանություններ կան։ Դա նույն սցենարն էր, հրեաները նստեցին, նայեցին, տեսան, որ աշխարը մի քիչ խոսած դրա դեմ։ Եվ դրա պատճառով կազմակերպվեց ավելի դաժան հարցակում։ Եվ գիտեք, անամոթությունը որտեղ է, որ հիմա խնդրի լուծումը շատերը տեսնում են, շատ կարևոր դերակատաներ տեսնում են Պաղեստինին ի վերջո անկախություն եւ ինքնավարություն տրամադրելը։ Արցախի դեպքում այդ տեսողությունը բացակայում էր բոլորի մոտ։ Դե Արցախի հարցում կար համաձայնություն բոլոր ուժեղ կողմերի կողմից, այդ թվում նաև մեր բարեկամ Ռուսաստանից, մեր բարեկամ Իրանից, Եվրոպայից մեր հարազատ բոլորի համաձայնությունը կար, որ եթե առանց լուրջ արտահայտության կարելի ասենք, ոնց որ ասած, եւ թուրքերը իրականացրեցին հրեաների ներկայությամբ, հրեաները այնտեղ ներկային շատ վաղուց, ոնց որ ասեցի 15 տարի, եւ այդ նույն սցենարը ուղղակի մի քիչ ավելի դաժան, որպեսի անգամ Եվրոպայի խաղաղասեր եւ ասենք դեմոկրատիա սիրահարները ձայն չբարձրացնեն, շատ ավելի դաժան մտք գործեցին Արցախում, եթե հիշում եք, թուրքերը հայտարարեցին կամ իրականա կամ սուտ, որ իրենց զինվորներից մի էկիպաժ մեքենայով տրակել է հայերի տեղադրած հակաադրբեջանական ականների վրա։ Ստեղ այդ բանը եղավ ավելի դաժան, որպեսզի ոչ մի ձայն չլինի բացի արաբալ լեզու աշխարից։ Ձեր ասած համաձայնությունը իհարկե կար եւ տարիներ շարունակ այդ մասին դա զգացվում էր, բայց ոչ ամբողջ Արցախի հարցում, չէ՞, մենք ինչի բախվեցինք։ Ինձ թվում է 20 թվականի նոյեմբերի 9-ը, երբ որ Հայաստանի Հանրապետությունը իր ազգաբնակչությունով կուլ տվեց, սա դրանից է գալու։ Եթե լինեին շատ լուրջ խժդժություններ, եթե ոչ միայն ՎՈՄԱ-ն ու ՎՈՄԱ-ի նման կազմակերպությունները ակտիվ պատրաստություն տեսնեին հետագա մարտերին, այս սցենարը չէր աշխատի։ Բայց քանի որ հիմնականում Հայաստանի քաղաքացիները կարծում են, որ իրենց կպաշտպանի Տեր Աստվածը, Ֆրանսիայի Մակրոնը, Ռուսաստանի Վլադիմիր Վլադիմիրիչը ու իտակդալի, արդյունքում թուրքերը ավելի հեշտ կարողացան այս ամեն ինչը իրականացնել ու պարզել, որ Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի չի ակտիվ գործողություններ անել, կամավորների դեմը կառնի, որ կամավորները հանկարծ Արցախ չգնան։ Սա իրար վրա ասենք սիրուն դասավորվեց, թուրքերը իհարկե օգտվեցին ինչպես միշտ, իսկ օգտվում են, ով որ միշտ պատրաստ է, թուրքերը միշտ պատրաստ են արդեն 10 տարի,
Իսկ մենք պատրաստ չենք, նույնիսկ եթե Օսմանյան Թուրքիան փլուզվի, որովհետև այս Համասին հաստատ ինքն է համոզել, որ անեն, որովհետև իրանական հետքը փնտրում են, բայց չեն գտնում. Իսկ Համասի վրա, եղբայր մուսուլման կուսակցության ֆիլիալի վրա, ամենաուժեղ ազդեցիկ ֆիգուրան եղբայր մուսուլմանների կուսակցությունից Էրդողանը միայն կարճանշում գործադրեր, համապատասխանով ապահովելով տեխնիկական, լոգիստիկ, որոշ գարանտիաներ առաջնորդներին. Հետաքրքիր է, բայց հիմա էլ նույն Էրդողանը ասում է, Համասի ղեկավարը պետք է լքի տարածք Գազայի. Դա նորմալ է։ Դա նորմալ է, որովհետև կարծեմ Օթելոն էր, չէ՞, ասել։ Դա նահանջ է ենթադրում իրենց բան։ Չեմ կարծում, իրենք իրենց խնդիրը լուծեցին։ Համաշխարհային պատերազմի պատրաստությունը իր մյուս փուլի մեջ է մտնում, մարդիկ փորձում են ստարտը իրենց տրամպլինները մաքրեն, որ հանգարց համաշխարհային պատերազմի տակ փուլը սկսելու դեպքում ոտները փշերի չհանդիպի, ոնց որ Արցախն է, ոնց որ Գազայի սեկտորը։ Այսինքն ցամաքային էսկալացիան հավանական է ամեն դեպքում։ Դե առանց ցամաքայինի ոչ մի բան չի լինում։ Հասկանալի է, չէ՞, որ ասենք բլոկադան ինչի էր ուղված Հայաստանի, ասենք, եւ Արցախի միջև դրած այդ Խակարի կամուրջի բլոկադան, նույնը Գազան են անելու, կպահեն մի քիչ սովամախ, եթե չանեն, մի քիչ փորձեն կոտրեն իրանց մոտիվացիան, հետո նոր կանեն ցամաքային օպերացիան։ Եվ Համասը կհանձնվի։ Եվ Համասը կպարտվի, ոչ թե կհանձնվի։ Ես չեմ կարծում, որ Արցախի… Ես անալոգներ եմ անում մեր իրադրության հետ։ Ես չեմ կարծում, որ Արցախի պաշտպանության բանակը, որը միակ ռազմական ուժն էր Արցախի տարածքում, որ ինքը հանձնվեց։ Չէ, ես չեմ ասում հանձնվեց։ Ինքը պատերազմից շատ շուտ ավարտվեց։ Ինքը պարտվեց որոշ օպերատիվ ուղղությունների վրա եւ ստացավ հրաման եւ որպես կանոնավոր բանակ։ Այսինքն կարող էր դեր դիմադրել։ Այո, բայց կարծում եմ իրենց համոզեցին դադարել դիմադրությունը, որովհետեւ ես արդեն մի քանի զինվորականներից եմ լսել, որ եղել են սպառնալիքներ թուրքերից, որ եթե չդադարեք, մեկ արդեն Արցախը 3 մասի բաժանվել է եւ հեսա 4 մասի կբաժանվի եւ կոտորածներ կարան լինեն, եթե բանակը շարունակի դիմադրել։ Խաղաղ բնակչության։ Խաղաղ բնակչության, այո։ Այսինքն ճիշտ են գործել տեղում Արցախում։ Կարծում եմ մարտերի ընթացքը դեռ ուսումնասիրման կարիք ունի, բայց ճիշտ չեն գործել մինչև դա։ Ես ինչի հետեմ, հավանական ուղությունները դա շատ կոնկրետ էր, մարտունին պիտի անջատվեր Ստեփանակերտից եւ Ասկերանից։ Համապատասխան ուղությունը ուրեմն Շուշիից դեպի Շոշ եւ մարտունի եւ ասենք Ասկերանի արանքը այդ հայտնի Նախճվանիկ Պիրջամալ այդ ուղության վրա։ Դա հասկանալի էր, ու այդ ուղությունը պիտի ինժիներական առումով խորը, շատ խորը, շատ-շատ խորը, ոնց ինժիներական եւ ամրաշինական աշխատանքներ արվեին, որ հակառակորդը ամեն գիծ հաղթահարելիս կորուստներ ունենար ու կորուստներ։ Դե արվել է, բայց հանդիպել է դիմադրության։ Չի արվել բավարար քանակով։ Հավանական ուղության վրա պիտի լիներ ոչ միայն պոստեր, և առաջնագից ամրացված, այլ պիտի լիներ երկրորդ գից, երրորդ, պիտի լինեին ինժիներական ծուղակներ, ականապատ դաշտեր, ասենք բացահայտ հակառակորդին ներքաշելու փորձեր, բնակավայրում դիմադրություններ եւ մարտեր, ցանկացած բնակավայր դա շատ դժվար հաղթահարելու ինժիներական կառույցը։ Դրա համար էլ գնացին տևական շրջափակման, որպեսզի նաև որ դիմադրության, ոնց որ ասած, ոգին մի քիչ թուլացնեն։ Բացի դրանից, եթե Արցախի բանակը, պաշտպանության բանակը չմասնատվեր, միգուցե այդքան հեշտ չէր լինի, ասենք։ Ինչ նշանակում մասնատվել։ Դե Արցախը մասնատվեց ռազմական տեսակետից, թուրքերը վերցրեցին տակտիկական բարձունքներ եւ բնակավայրեր եւ դուրս եկան օպերատիվ խորություն, անջատեցին օպերատիվ, ասենք, բանով ուղղության վրա դուրս գալով Մարտունին Ասկերանից եւ Մարդակերտը
Ասկերանից, Ստեփանակերտից, արդյունքում 3 մասի բաժանված պաշտպանության բանակը ինքը կենսունակ չէ, ինքը կարար միայն շատ թանկով վաճառեր իր կյանքը. Եվ ես կարծում եմ, որ շատ ճիշտ որոշում են կայացրել զինվորականները հանձնվելով, որովհետև այդ մարդիկ, որոնք մարտական փորձ ունեն, դեռ Հայաստանի Հանրապետության պետք կգան։ Ամեն դեպքում այն ինչ տեղի է ունեցել, դա արդեն փաստ է։ Հիմա Արցախի կորուստը փոխել է մեր ընդհանուր պաշտպանական դոկտրինը եւ ինչպես։ Դոկտրինը չգիտեմ, բայց մեր վիճակը հաստատ փոխվել է։ Դե դոկտրինը ընդունում են տարբեր մեծ մարդիկ, ռազմաքաղաքական էլիտա կոչվածը։ Ես չգիտեմ իրանք փոխել են, փոփոխություն մտցրել են թե չէ, բայց որ մենք կորցրել ենք Վահանը, որը թույլ չեր տալի թուրքերին անսպասելի լայնածավալ հարձակում գործադրել Վայքից Սյունիք այդ հատվածում եւ կարճատև, բայց հզոր մարտերով, ասենք, մասնատել Հայաստանը երկու մասի բաժանել, Արցախը իր գոյությունով թույլ չեր տալի։ Անգամ ինքը թե ինքը լիներ ավտոնոմիա թուրքերի տիրապետության տակ, ինքը էլի թույլ չեր տա իր ներկայությամբ, որ նման բան լիներ։ Հիմա այդ ռիսկերը հայտնվել են, միջև այդ ընդհանուր խոսակցություններ եւ թուրքերի նախապատրաստական աշխատանքներ, ես նկատի ունեմ պլացդարմներ վերին շո բանա այդ ուտի հատվածը Գեղարքունիք, նկատի ունեմ Ջերմուկ, Իշխանասար, այդ հատվածները բոլորը տրամպլիններ են, որպեսզի իրենք կարողանան, ասենք, ավելի բարենպաստ պայմաններից։ Հենց այդտեղում է մեր դիրքային կորուստները, մինչ այդտեղ։ Այո, եւ այդ դիրքային կորուստները թուրքը հենց հենց ոչ մի բան չի վերցնում, ինքը վերցնում է այն, ինչը իրեն կարա պետք է հետագա մարտերում, եւ այդ ուղղությամբ վրա ինքը մեջքից հարվածի հնարավորություններ, քանի կար Արցախը։ Դրա պատճառով իր գործողությունները միայն նախապատրաստական էին կամ իմիտացիոն։ Հիմա մեջքից խփող չկա։ Հիմա արդեն իրենց մեջքից հարվածող չկա, եւ անհրաժեշտություն չկա 15,000-անոց բանակ պահել Արցախի շուրջ, այդ 15,000 բանակը կարա մոտենա Հայաստանի սահմաններին։ Մեզ կոնկրետ մի ելք է մնում՝ նախապատրաստվել։ Այդ նախապատրաստվելը ոման նախապատրաստվում է, մենք ամեն ինչ անում ենք, որ ազգբանակ դառնանք եւ երկիրը ամրոց լինի, դա միայն մեր մարզովելը չի, այլ նաեւ ամրաշինական աշխատանքներն են, գմբեթ երկուսները։ Բայց ընդհանուր առմամբ ես կասեի, որ բնակչությունը ոչ բավարար տեղեկացվածության պատճառով շատ սառն է այդ ամեն ինչին վերաբերվում։ Այնով որ մի քիչ ավելա մտածում, բացի նորությունները առանց եփելու կուլ տալիս, իրենք գիտակցում են, եւ կան մարդիկ, որ մեզ են դիմում, կան մարդիկ, որ ուրիշ կառույցներին, կար որ իրենց կառույցներն են ստեղծում եւ աշխատում են, բայց հիմնական, ասենք, մեր ազգաբնակչությունը նորություններով ասնվում, եւ նորությունները ցավալի շատ դրախտային ինֆորմացիա են կերակրում։ Հիմա այնինչ տեղի ունենում մեր շուրջ, տանում է ձեր նշած էսկալացիային, թե հակառակը մեղմելու ճանապարհով։ Ես հիմա մի երկու բան թվարկեմ։ Եվրոպական ուշադրություն հատկապես ձեր նշած հատվածում Հայաստանի, հիմա 3 գումարած 3 այդ ֆորմատով հանդիպումներ են տեղի ունենում, որտեղ հավաստիացումներ են հնչում, որ տարածքային անձեռն մխելությունը սուրբ կետ է, այդ դա ոչ ոք չի կարող կախտել։ Իսկ ով է, ասենք, գարանտը լինելու, որ այդ ամեն պայմանավորվածություն պահպանվի, չէ՞ որ պիտի լինի մի հատ ուժային գործ, որը կհարվածի խախտողի մեջքին։ Ով է խփելու, Ռուսաստանը, որը թուլացած է այն աստիճանի, որ ինքնակամ հարավային Կովկասը լքում է, ոնց որ 17-18 թվականներին Բրեստի պայմանագիրը կնքելուց հետո, թե Իրանը, որը արդեն 18-րդ վերջի նախազգուշացումն է արել թուրքերին Մերս Կասպյան, թե 37-րդ, թե 101։ Հիմա ձեր ասածից ինչ հետևություն պետք է ունենալ։ Պարապել, մարզվել, ստիպել, որ աշխատի, ասենք, ցանկացած ստրուկտուրա տեղում, որը ռազմական գերատեսչության հետ կապ ունի, ես նկատի ունեմ զինկոմիսարիատներ, ես նկատի ունեմ դպրոցի վայնրուկներին,
ստիպել, որ իրենք աշխատեն լավ, գիշերները չքնեն, էլի աշխատեն, ընդհանրապես իրենց քնել չի կարելի, որտեղ այս վիճակում, որ մենք հայտնվել ենք, նաև իրենց շատ հանգստանալու պատճառով ենք հայտնվել, դրա համար հիմա իրենք պետք է տասնյակ տարի լարված աշխատեն։ Բացի դրանից ապահովենք մեր անվտանգությունը հաշվի առնելով օդի, ոնց որ ասած, օդում թուրքերի իշխելը, ինժեներական աշխատանքները ոչ թե անենք միայն խրամատներ, այլ նաև վերևից ծածկված, հողը լցրած, ոչ թե որ չերևաս, այլ որ հարվածի դեպքում անգամ հողը քեզ պաշտպանի։ Այ բերեցիք մի տեղ, որտեղ արդեն պիտի հիշեցնեմ ֆրանսիական սպառազինության Հայաստան գալու հավանականությունը ստորագրվել է արդեն, հենց կարծեմ օդին է վերաբերվում, չէ՞։ Հիմա ի՞նչ կա դրա տակ, դուք ձեր աչքերով ասեք։ Ես ինչքան հիշում եմ, բացառապես պաշտպանական զենքի մասին է խոսքը, իսկ պաշտպանական զենք, դա հաշվի առնելով ֆրանսիական զենքի թանկությունը մեզ ձեր չի տալու, բացի առաջատար ֆրանսիացին տեխնոլոգիաների մեջ, ռադիո և նմանատիպ տեխնոլոգիաներում, IT-ը հիմա կոչվում, և ինքը ստինքյան գալիս կանգնում ես երկու համակարգի առջև, մեկը հակաօդային համակարգն է, մյուսը ռադիոէլեկտրոնային պայքարի համակարգը, այդ երկու համակարգերը կարան մեղմ են մեր վիճակը առաջնագծում, բայց հաղթանակ չեն բերի, պաշտպանվողը երբեք հաղթանակ չի ունենում, ինքը շատ-շատ ունենում է ոչ ոքի, լավագույն տարբերակը, կամ պարտվում է, կամ ոչ ոքի է լինում, դա նշանակում է մենք լարված պիտի պարապենք նաև հարցակվողական մարտերին։ Հիմա տեսեք, զուգահեռաբար կան հնդկական մատակարարումներ, չէ՞, զենքի, դրանք մի հարց են լուծում, ֆրանսիականը մեկ այլ հարց են լուծում։ Այո, հնդկական զենքերը փոխ լրացնում են իրար, միգուցե չեն փոխ լրացնում, բայց ռազմական գործը շատ բազմաբնույթ է անցել այն դարը, երբ որ մենակ նետնում նիզակներ, շատ բազմաբնույթ գործիքակազմ ունի, և այդ գործիքակազմի մեջ նաև թնդանոթներն են, ասենք, տեղ գտել, ինքնաշարժ, ասենք, մեկ տարբեր համակարգեր, և հնդկական զենքի տեսակները, որը որ հնդկական մամուլում բարձրաձայնվել են, ոնց որ թե եկել հասել են Հայաստան, ոնց որ թե փորձարկվել են, ոնց որ թե, ասենք, դրական գնահատական են ստացել։ Այսինքն ճիշտ ենք անում հիմա ինչ որ միանշանակ, որովհետև Ռուսաստանը ստեղից հեռանալով միշտ ուժեղին է օգնության ձեռք մեկնում, դա եղել է 17-18 թվականին, 20 թվականին թուրքերին է ձեռ մեկնել, դա եղել է 91-2 թվականին, երբ որ մեզ 500 վագոն զինամթերք թողեց, իսկ Ադրբեջանի սովետական սոցիալիստականին 11,000 վագոն զենք թողեց, իրանց 350-ից ավել տանկ, մեզ 50 տանկ, և այդպես 100-ատ ինքնաթիռ, մեզ ոչ մի ինքնաթիռ, ինքը խասիաթ ունի, միշտ հեռանալուց ստավք են անել ուժերի վրա, դա երևի բնորոշած ցանկացած կայսրության, հիշենք Անգլիայի Հնդկաստանից հեռանալը, երբ որ ինքը ավելի մոտիվացված մուսուլմանների վրա։ Անգլիան հեռանալիս նաև պետություններ ստեղծեց, Ռուսաստանը ստեղծեց, Ադրբեջան, Վրաստան, Հայաստան, ուրեմն բանը, երբ որ Հնդկաստանից նա հեռանում էր, ինքը ստավկեն արեց ավելի մոտիվացված, ավելի պասիոնալ մուսուլման բնակչության վրա, ստեղծելով Պակիստան, որը այսօրվա Պակիստանը չէ, ինքը երկու անգամ ավելի մեծ էր, երկու կողմից Հնդկաստանին շրջապատած, և կարար հեշտությամբ Հնդկաստանը խեղդեր, եթե չլիներ իրանց մեջի հայաստանցի Ղարաբաղցի հասկացողությունը, նկատի ունեմ գորոս վերաբերմունքը Պակիստանի, Բանգլադեշի ժողովրդի նկատմամբ, մենք էլ ասենք բավականին հիմար ենք այդ առումով, երևի պատճառներից մեկը նաև տեղապետ փնտրել։ Հիմա դեր հարավային Կովկասը թողնենք, ռուսական կողմը Արցախում այլևս անելիք չունի, կարծում եմ ոչ, ինքը ընդհանրապես անելիք Կովկասում չունի ու իր կարծիքով, ոչ թե մեր կարծիքով, ինքը անելիք չունի իր կարծիքով, և դա ավելի կարևոր է, քան ասենք մեր մոտեցումները այդ հարցին, մեզ հաստատ ձեռեր տալու, որ իրանք մնային, իրենց գործառույթները լավ կատարեին, թե Արցախում, թե 102-րդ բազայում, բայց ոնց որ թե իրանք են հեռանում, և չի բացառվում, որ մոտ ժամանակներս կամ ոչ այնքան, ասենք հեռավոր ապագայում մենք կտեսնենք Բրեստ 2 պայմանագիրը,
որտեղ որ պահպանելու համար իշխանությունը կամ նոր իշխանությունը կամ այսօրվա Ռուսաստանի իշխանությունը որոշակի զիջումների կետա։ Եվ եթե հիշում եք Բրեստի պայմանագրի արդյունքում ռուսական բանակը ստեղից հեռացավ։ Մեր անելիքները այդ առումով որնա ոնց որ ասեցի պարապել եւ ազգ բանակ կառուցել, աշխատել եւ երկիր ամրոց եւ ոչ պակաս կարեւորը ոչ մեկի հետ չթշնամանալ։ Մեզ թուրք հակառակորդը այսենց հերիք է, էլի։ Եվ եւս մեկ հակառակորդ ռուսի տեսքով ունենալ, դա մեծ ագույն, ասենք, հանցանք կլինի մեր ապագայի նկատմամբ, հիշենք 92 թվականի կամ 91 թվականի ռուսների պահվածքը, թե Կալցոն, թե Շահումյանի գրավումը 91-92, եթե ինձ կհակադարձեն, կասեն 91 թվականին Սովետ Միություն էր, այո, իսկ 92 թվականին Ռուսաստանի Դաշնություն էր, մաքուր ռուսական զորքերը երեք դիվիզիայի ուժերով հարձակվեցին մեր վրա, երկու մոտոհրաձգային եւ մեկ դեսանտային, իրենց հետևից նորեթում էր թուրքական խուժան։ Չի կարելի չհարացնել Ռուսաստանին, թեկուս նրա պատճառով, որ ինքը բոլչի կարա վերադառնա, հետնել այսօրվա ինքնաթիռներն ու հրթիռները հեռու են թռնում։ Պետք չի թշնամասնել, իմաստը որն է։ Ռուս-թուրքական զորավարժություններ, հիմա մի շակ համընկնումներ կան այստեղ, բայց ուզում եմ ուղիղ հարցնել, ում է ուղղված։ Ռուս-թուրքական, թուրք-ադրբեջանական զորավարժություն, հա։ Մերսկասպյան թուրքերը զորավարժություններ են անում։ Չնայած ռուս-ադրբեջանական էլ եղավ Կասպիցում։ Դա Կասպից ծովում էր, այո, ինքը ավելի շատ Ռուսաստանի այդ բաններ ցույց տալով, որ ես հարավային Կովկասից քիչ-քիչ հեռանում եմ, բայց Կասպից ծովում ոչ մի դեպքում չեմ հեռանա։ Իսկ թուրք-թուրքական այդ Մերսկասպյան թուրքերը եւ Անկարայի թուրքերը զորախաղեր արեցին շատ պարզ սցենարով, շատ պարզ կարիդոր բացել եւ բնակավայրերում կռվել։ Ցավալի է, բայց 20 թվականի մարտերի ժամանակ մենք ոչ մի բնակավայրում պատերազմել չենք, որպես փաստ գրանցված չկա։ Մասամբ մեր գումարտակի թաղավարտում կռիվնա, այն էլ մասամբ հիմնականում հակառակորդի ճեղքերը մենք, ասենք, չեզոքացրել ենք և չի եղել քաղաքում բնակավայրում կռվել, և բնակավայրերը ուղակի հանձնվել են Հադրութ, Շուշի և այլն։ Բնակավայրը դա շատ լավ բարձր որակի ինժեներական կառույցական պաշտպանական մարտի համար, և թուրքը վախենում է, որ մենք պատրաստվում ենք, և մենք պատրաստվում ենք, համենայն դեպս ես ոչ մի գումար չեմ ափսոսում դրսից տարբեր ինստրուկտորներին բերելով տարբեր ճամբարներից, իմ համար մեկա իրանք ռուս են, ՆԱՏՕ-ից են, որտեղից են, իմ համար մեկա ինստրուկտորը օգտակար գործ անում, և քաղաքային մարտերին ոման պատրաստվում է, համոզված եմ, որ կան ստորաբաժանումներ բանակում, որ իրանք էլ են պատրաստում, և թուրքը այդ պատրաստության դեմը առնելու փորձ է հիմա անում այդ զորախաղերով, բայց այնքան հեշտ չի լինի թուրքերի համար, էլի։ Շնորհակալություն, որ եկար։ Ես եմ շնորհակալ։